Մենք գահութակ չենք ունեցել։ Եվ արքա է ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել։ Եվ սպա է ամեն մի հայ, ամեն մի հայ, լեռան մի ծերտ, ուրույն մի կերպ, ամեն մի հայ, մի Հայաստան, բաժան, բաժան, անմիաբան, սատված, հատված, և սակայն մի, երբ սպառնում է թշնամին, մեր դարավոր անմա երդին, և այս շայրին թարած բերդին, որ հայրենիք ենք անվանում։ Զգուշ, գործիչ Հայաստանում։